Ողջույն, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ, որ այստեղ եք. Մենք երեք տեսանք, որ ինքնաբուխ ինչքան մարդ հավաքվեց այստեղ, անկեղծ ասած, շատ անսպասելի էր երեկվա այդ ինքնաբուխ հավաքը, դրա արդյունքները, և հավատացեք, մենք ինքներս էլ շփոթված էինք. Բայց դա մեզ տվեց շատ մեծ հույս, որ, ինչպես ասել եմ, մեր ժողովրդի խելամտությունը այնուամենայնիվ կզարթնի, և մենք նորից հրաշքով կփրկվենք, քանի որ մենք մի ժողովուրդ ենք, որը անցել է ոչ միայն 5000 տարվա պատմություն, այլ նաև տվել է համաշխարհային ցանը ահռելի արժեք, և մենք իրավունք չունենք ինքնասպան լինելու, սիրելիներ. Ինչպես ասացին, մենք այստեղ ենք, ոչ թե որ ինչ-որ մի, չգիտեմ, կազմակերպված այստեղ ակցիա հավաք է, այլ քանի որ ձեր կողմից եղել է այդ պահանջը, և մենք այստեղ եկել ենք այդ պահանջի հետևից, և ձեր պահանջը ինչ-որ ձևով բավարարելու համար. Եթե դա ստացվի, ապա մենք շնորհակալ կլինենք. Եթե չի ստացվի, միևնույն է պետք է շարունակենք փորձել, մինչև կարողանանք գտնել լուծումներ և մեր երկիրը հանենք այս խայտառակ վիճակից։ Ժողովուրդ, այսօր ես վստահ եմ, որևէ մեկի համար այլևս հարցական չէ, որ Փաշինյանի իշխանության մնալու յուրաքանչյուր օր մեր պետության համար աղետ է, և բոլոր այն պնդումները, որ հիմա մեր այս ակտիվությունը ավելի վտանգավոր է դարձնում մեր սահմանային վիճակը և այլն, դա, ժողովուրդ, ընդամենը, ինչ ասեմ, նորից մեզ հուսահատեցնելու փորձ է, քանի որ մենք բոլորս գիտենք, որ վարկյանից, որ Փաշինյանը և իր խունտան հեռանան, մեր երկիրը վստահ կդառնա ավելի անվտանգ, որտեղ մենք մեր ձեռքը կվերցնենք, մենք ասելով մենք չէ, մենք բոլորով կվերցնենք բանակի կառավարումը, շատ արագ այնտեղ կնշանակի արհեստի հայնանվեր գեներալների և ղեկավարների, որոնք հաշված օրերի կամ ամիսների ընթացքում մեր բանակը կբերեն նույն պատրաստության վիճակին, և մենք կարողանանք վերջապես հակահարված տալ շնամուն։ Տեսեք, երկու օր առաջ հրահրված պատերազմը ընթանում է ճիշտ ու ճիշտ 44 օրյա պատերազմի սենարով, դրա նույն նախերգանքը, այսինքն այն, որ Ադրբեջանը տարածում էր ինֆորմացիա, որ հայերը կրակում են մեր ուղությամբ, հայերն են նախահարձակ եղել, և դրանի պատասխան մենք հիմա ներխուժել ենք Հայաստանի ինքնիշխան տարածք, զոհերի, ուրեմն ստատիստիկան, տեսեք, մենք ընդամենը երկու օրում ունենք 300-ից ավել զոհեր, իրենք նշում են 49 թիվ, բայց դա սուտ է, մենք ունենք մեզ թվով գերիներ, անհետ կորածներ, եթե ես հիմա բերեմ նորից այդ վիճակագրությունը, 44 օրյա ընթացքում սրանց ասած թվերով մենք ունեցել ենք 4000, ասենք 400 կամ 500 զոհ, եթե բաժանենք 44 օրը յուրաքանչյուր օրվա վրա, դա օրական անում է 100 զոհ մաքսիմում, հիմա մենք ընդամենը երկու օրում ունեցել ենք 300 և ավելի զոհեր, և եթե այսպես շարունակվի, մեր գենոֆոնդը կոչնչանա, բացի պատերազմից, տեսեք, ես ճիվաղները էլին ձևով են ոչնչացնում, այն երեխաները, որոնք բանակից վերադարձել են և որևէ կերպ չէին կարողանում համակերպվել իրողության հետ, դրանք ինքնասպան են լինում, հարյուրավոր ինքնասպանություններ, սուրմալու, տեսեք, մտնում են մարդիկ, արդեն մեկը նռնակապայ տեսնում, մեկ տեսնում ենք ամբողջ ես իրավիճակը հանցագործությունների աճ, խայտառակ վիճակ, այսինքն ամեն օր ես վամպիրը, որը որևէ կերպ չի կշտանում հայի արյունը ծծելուց, ամեն օր սպանում է մեր ազգին և գումարած հանձնում է մեր երկիրը։ Մենք հիմա խնդրում ենք, որ դուք ինչպես երեք, ինչպես այսօր չհոգնեք դուրս գալ փողոց, չհոգնեք կանգնել ոչ թե մեր համար, ձեր համար, ձեր երեխաների համար, մեր երկրի համար, որտեղ եթե դուք դուրս չգաք, ես վստահ եմ ասում, թուրքը մի քանի օր հետո կմտնի Երևան, նրանք այսօր Երևանից ընդամենը 200-300 կիլոմետր հեռավորության վրա են, և Ալիևը այդ հողն էլ է նախապատրաստել, նա հայտարարել է, որ Երևանը մեր պատմական հողն է, հասկանում եք, ժողովուրդ, նա ինչ ասում է, նա կատարում է, հատկապես երբ որ մեր ազգը չի դիմադրում, հատկապես երբ որ նա անարգել հասնում է իր նպատակներին, ուրեմն եկեք ապացուցենք, որ մենք ազգ ենք, մենք խառն ամբողջ չենք, լսենք իրար, հարգենք իրար, միասին, բոլորս միասին, քննարկելով գնանք առաջ և վերջապես հերացնենք սրանց։
Ես նաև ասեմ, որ այսօր ես կոչ եմ անում նորից ընդդիմադիր դաշտին, չվախենալ հայտարարել իրենց լիդերի անունը, դա այսօր օր հասական այս պահին ամենակարևոր հարցն է, պետք է հնչեցվի այդ լիդերի անունը, իսկ մենք ժողովուրդ պետք է խոստանանք իրար, որ այդ անունը, ով էլ որ դա եղավ, մենք նորից չենք սկսի պիտակավորել, անուններ կպցնել, պարակտվել, որտեղ մեր միակ օրակարգը այստեղ Փաշինյան հրեշի հերացումն է։ Եվ այդ լիդերի անունը, որը կհնչի, դա չի նշանակում, որ հետո նա դառնալու իշխանություն, նա ընդամենը գալու է, որ մեզ օգնի, որ մենք այս հրեշին հերացնենք, իսկ այնուհետև, ինչպես բազմիցս ասել եմ, կլինի ժամանակավոր կառավարություն կամ անցումնային խումբ, որը հստակ ձեզ կտեղեկացնի իր քայլերի մասին, այնուհետև կլինեն լեգիտիմ ընտրություններ և ազգային ժողովում կհայտնվեն ազգանվեր մարդիկ, ուրեմն խոստանանք իրար, որ մենք իրար սատարելու ենք, իրար աջակցելու ենք, չենք պարակտվելու, չենք ենթարկվելու սադրանքների և ոնց որ եկել ենք մեկ նպատակի համար, խունտայի և հրեշի, մարդակերի, վամպիրի հերացում, դա անելու ենք միասին։ Շնորհակալություն։